Ներս ուրեմն սկսում եմ հիթական օրը բոգը, ուսամլավ եք, բարի գալուս մահալիք, ուրեմն մեր մոտ կեսօրը ժամը 12-ը, ես դուրս եմ եկել ամուսուս հետ միասին դուրս եմ եկել սրճարանում սրճելու, ու մեր տանիքից կպած սրճարանում, միանշանակ, որ շատ հեռու չգնանք, ու շոքի մասին չեմ ասում, շատ-շատ շոքա, ահավորա, ու այդպես ասեցի մի փոքր սրճենք ու արդեն անցնեմ իմ օրվա այդպես ասած գործերին, անցնեմ իմ օրվա գործերին, տեսնեմ ինչ ենք անում, ինչ չենք անում, լիքը բաներ նա նշանակ օրվա և մաքրություն և էթափ և այդպես շարունակ, այդպես որ ուրեմն այդպես դեռ կմիանամ անպայման օրվա ընթացքում միանշանակ, հետաքրքիր կադրերի դեպքում միանշանակ անպայման կմնանամ ձեզ հետ, այնպես որ մնացեք ինձ հետ։ Այս հետ է։ Ուրեմն հիմա ես ու տղաս մի դեմ շկոլում, մենք գնում ենք դպրոց, հեսա տեսեք ասեմ փաստաթղթերով եմ, այսպես ձեզ դոկումենտը մի դեմ ջաճ վաուչերը, ուրեմն գնում ենք վերցնենք, հա այդ արդեն ձեզ ասել է վաուչերները գրքերի համար, այդպես հիմա այսպես գնանք միասին ես ու տղաս, շոք հա շատ, ոչինչ իր նժարկը, որովհետև կեսօր է մեր մոտ ու այս ժամերին շատ ահավոր շոք հա։ Այդպես հիմա արդեն հասնում ենք, այդ գրքերը վերցնենք, հետո էլի լիքը գործեր ունենք դպրոցի հետ կապված, էլի այդ գրքերը վերցնենք, պետք է գնանք պապիլարիա, այնտեղից պետք է վերցնենք ատուդը դաշնի վզյած կնիգի ուժեք սվաուչերը մի ոտ, այդպես, հետո շոպինգ, այսինքը պետք է կուպիտ տիպե ամեն ինչ պետք է առնենք դպրոցի հետ կապված, ես ձեզ համար անպայման այդպիսի վիդեո կնկարեմ, այսինք համ դպրոցի գրենական պիտույքները, համ էլ առհասարակ շոպինգ, ինչ են գնելու, ինչ որովհետև դե որ արդեն ասեցի մեր մոտ դպրոցները ամսի 20-ից, հա դրա համար ես դեռ ժամանակ ունեմ էլի, պրոստը ավելի շատ հիմա ավելի անհրաժեշտ է սկզբնական այս գրքերի հարցելուզելը վաուչերով, ու հետո արդեն իրանք կտան ինձ սպիսկը, հետո արդեն սպիսկով կվերցնեմ մնացած, այսինքն մնացած տետրերը, գրիչները, մնացած պարագաները գրենական պիտույքներով, այդ ես ինքնուրույն չեմ վերցնում, իրենք են տալիս, ոչ ստոպսնը բլվիրնը, ահա, այսքան, հիմա մենք արդեն հասանք դպրոց, այսպես ցույց տամ, սա դպրոցն է, որտեղ որ պետք է վերցնենք, բայց սա տղա այս դպրոց չի, սա ավելի բարձր դասարանների համար նախատեսված, 10-ի համար նախատեսված դպրոցը, ասենք 9-րդ, 9-ից հետո 10, 10, այո 11 այդ դպրոցը, ուղղակի այստեղ են տալիս այդ վաուչերները, այնպես որ ոնց տեսակ ես այսպես ցույց տամ, տեսեք, տակ, ահա տեսեք ես սպիտակ շենքը, ահա մենք հասանք, այնպես որ էլի օրվա ընթացքում անպայման ձեզ կմիանանք։ Ուրեմն ժողովուրդ ջան, մենք ես ու տղաս դուրս եկանք դպրոցից, մի ուշը վշրեց աշկոլը, ուրեմն հեսա վերցրել եմ, մեզ տվեցին վերջապես մեր վաուչերները, այսինքն վաուչերը, որ այս թղթի հիմա վրա պետք է գնան պապիլարիա, իսկ պապիլարին դա գրքերի, տետրերի այդ տեղն է, ուրեմն գնալու ենք պայդյոմ պապիլարի, շտաբ վզյաց, կնիգի, բայց մենակ գրքերն են տալու։ Սիվոնյա։ Нет, солнышко, не сегодня. Не сегодня. Да, сегодня уже как бы позднее, потом пойдем вместе. Завтра, послезавтра посмотрим. Еще есть время, ты еще школу, у тебя еще очень 20 числа школа. Так что еще где-то 3 недели до школы. Успеем все это делать. МПС вор, курема. Գնալու ենք, մենակ գրքեր եմ անվճար վերցնելու, մնացածը բոլորը ես գնելու եմ, տետր գրիչ այդ պարագաները ամբողջը ու ձեզ համար միանշանակ կնկարեմ հատուկ վիդյո, թե որ տեսնեք ինչ ենք մենք, այսինքի ինչ հատղայիս է ստեղ Պորտուգալիայում ինչ են դպրոցում օգտագործում ու այդպես շարունակ, այնպես որ դեռ օրվա մեջ անպայման ձեզ կմիանամ։ Այս ցաղկի անունը ցավոք սրտի չգիտեմ, բայց շատ հոտնել ինքը, այսպեսի հաճելի հոտ է գալիս շատ, բայց չեմ իմանում ինչ ծաղիկա, այսպես աճեցնում են։
ու տեստը պատրաստա, դուք տեսաք թե ես ոնց եմ այն պատրաստում, մի փոքր նկարել էի ձեզ համար, ուրեմն սա հիմա տղաս, այսպես ասած, կհամտեսի։ Ես հիմա կուղարկեմ ջեռոց, ուրեմն ասեմ նաև այստեղ ինչ կա, ուրեմն այստեղ կա քերած պանիր, տեսնում եք, ուրեմն ներքևում կա խաշած ձու, երեք հատ ձու եմ խաշել, մի փոքր սող, կես սող եմ կտրատել, եւ ամենակարևորը երշիկ, դոկտորսկի, այսինքն ինչ որ դուք ունեք երշիկ, նրբ երշիկ, երշիկ ինչ որ նախընտրում եք, այներ կարող եք ավելացնել այսպիսի գեղեցկություն եւ համեղություն։ Հիմա ուղարկեմ ջեռոց մոտ մի երևի թե մի 15 րոպե, արդեն կտեսնենք ինքը ոնց կստացվի, 15 րոպեն ինձ թվում է 200 աստիճան տակ բավական է։ Հետո միանշանակ ձեզ եւս տեսքը ցեցկերներս, ես գազաչախից արդեն հանել եմ մերս համեղ ու տեստը, ճիշտը որ ասեմ չգիտեմ ինչ անվանեմ, չեմ կար ասեմ, դուք ինքներդ որոշեք, բայց ասեմ, որ տղաս շատ-շատ սիրում է, ես սա էլի եմ պատրաստել, ես իմ տարբերակով, ասեմ, որ սա իմ տարբերակով է, ու ինձ թվում է, դուք եվս եթե փորձեք, ինձ թվում է կհավանեք, որովհետև տղաս ասում է, որ շատ համեղ է, ու ես չեմ էլ կասկածում, որ համեղ է, միանշանակ ինքն է ուտելու, հիմա ինքը կվայելի, այնպես որ ասացի ձեզ հետ կիսվեմ այսպես գեղեցկությամբ, այսպես եւ համեղությամբ, ու դուք եւս պատրաստեք, հաստատ ձեր երեխաները ձեզ կասեն շնորհակալություն, եւ տան մնացած անդամները եւս, այնպես որ տղայիս բարի ախորժակ, ձեզ եւս բարի ախորժակ, եթե այս պահին ուզում եք սնվել, դեռ կհանդիպենք։ Ժողովուրդ ջան, մեր մոտ երեկո է, ու ես ու ամուսինս հիմա գնում ենք խանութ, ես մենակ չեմ ամուսնուս հետ, ու տենց համտեսնենք ինչ կա ճկախանութում, համ էլ ամենակարևոր բանը, ուրեմն պետք է գնենք այն սոխը, ֆիալետովի գույնի սոխը, այդ հետո ես պետք է մարինա տանեմ, ու էլի ձեզ համար անպայման առանձին կնկարեմ, մեքենան անցնի, ավելի շատ դրա համար ենք էլի գնում խանութ, բայց դե հետո կտեսնենք ինչ կա, չկա էլի, այսպես ասած։ Ահա, ստարովացնի քիչ։ Меня не видно. Здравствуйте, здравствуйте. Дорогие друзья. Как вот будет видно. Слышно. Слышно, ладно. Если не хочешь, чтобы видели. Хоть бы. Не, бритый сегодня, поэтому. Ой. Ничего. Они так. О. Այնպես որ արդեն հասնում ենք, հապետե տեսնում եք ժողովուրդ են, ամուսինս ասում է, հրաշված չեմ, որ այդ ինչ որ էլ չես։ Դե ո՞ւմ է երևի, որ հրաշված չի, ինձ համար սովորական է արդեն, բայց ինքն է ո՞ւմ է։ Այնպես որ արդեն հասնանք մեր խանութը կոնտինի, հիմա վերցնենք մեր սոխը ու մի փոքր ձեզ համար խանութում, այսպես ասած, կանցնենք խանութում, եւս մի երկու բան կնկարեմ, այնպես որ մնացեք ինձ հետ խանութ։ Такое, а? Да. Один платит или два взять? Не, один платит. Что еще надо? После вины. Thank you.
ու ասեմ, որ նախ ասեմ, որ էլի առաջիկա մրիկ վլոգներ են սպասվում, որովհետև տղայիս հետ կապված դպրոցի լիքը այդ գրենական պիտույքներ եւ այլն եւ այլն, շոպինգ դեռ արժեվում է, միանշանակ կնկարեմ եւ իհարկե ձեզ համար եւ կտեղադրեմ։ Ու մի հայտարարություն ունեմ, սիրելիներս, մինչ ստեղծություն ասելը, ունեմ մի հայտարարություն։ Չգիտեմ, գրեք ձեր կարծիքը, ոնց եք մտածում։ Ուրեմն, ուզում եմ կազմակերպել մրցույթի մալիքում, ու ուզում եմ այդ մրցույթը կազմակերպեմ այն առիթով, որպեսզի մենք լինենք ակտիվ։ Ես ձեզ իհարկե շնորհակալ եմ 1500 եւ պլյուս բաժանորդների համար, բայց նաեւ ուզում եմ, որ էլի ավելանանք, շատ կցանկանամ, որ հասնենք մինչև 2000 հետևորդ։ Այնպես որ, սիրուններս, եղեք ակտիվ, բաժանորդագրվեք, տարածեք իմարիքը, սեղմեք լայք, բաժանորդագրվեք, զանգակի կոճակը, ու անպայման 2000 հետևորդի կապակցությամբ ես կազմակերպելու եմ մրցույթ։ Մրցույթը լինելու է 3 նվերը լինելու, այսինքն 3 հաղթող ենք ունենալու, դեռ փակագծերը չեմ բացի իհարկե, որպեսզի լինի ձեզ համար անակնկալ։ Այնպես որ եղեք ակտիվ ու ակտիվ եւ բաժանորդագրվեք։ Ես ձեզ բոլորից շատ եմ սիրում, շնորհակալ եմ, որ դուք կաք իմ ալիքում, որ դուք ինձ հետ եք, ու առհասարակ ես ունեմ ձեր նման դրական եւ պոզիտիվ աուդիտորիա, որ դուք ինձ հետ եք ու իմ ալիքում եք, ու առհասարակ որ կաք իմ կյանքում։ Այնպես որ ես ձեզ բոլորից շատ սիրում եմ, անսահման սիրում եմ, շնորհակալություն ձեզ բոլորից, սիրում եմ ձեզ բոլորից, եղեք առողջ, երջանիկ, սիրեք, սիրվեք եւ իհարկե մնացեք խաղաղությամբ։ Պակա-պակա, իսկ մենք հանդիպենք հաջորդ վլոգում։